Yesin kız. Եվրոպա կառավարական ազգագրության անդամ չեմ։ Ես ոչ մի մասնագետ։ Բայց բնականաբար որևէ հայ, որևէ քաղաքացի չի կարող բարձր չգնահատել այս ազգագրության գործունեությունը։ Եվ այս ազգագրության առաջնորդությունը ուղղված է դեմոկրատական Հաղորդելու տոգորելու եւ բնականաբար նաեւ ցույց տալու որ կա մարտական ոգին, որ մեր մարտնչող տեսակը կա եւ ի վերջո սա մի կազմակերպություն է, որը հիմնադրել է մեր մեծ սպարապետը, մեր սպարապետ Վազգենը եւ այսօր էլ այդ կազմակերպությունը ղեկավարում են, անդամակցում են նրա մարտական ընկերները մեր հերոս գեներալ Մամել Գրիգորյանի գլխավորությամբ։